Բարև ձեզ բարեկամներ, կրկին ողջունում եմ մեր բոլոր այն ունկնդիրներին, ովքեր միշտ հավատարիմ են Փակ TV-ին եւ դիտում են մեր հաղորդումները։ Դրա համար իսկապես մեծ ու մեծ շնորհակալություն, քանի որ մեր հետևորդների թիվը հաղորդումից հաղորդում ավելի է, այսպես ավելանում։ Իսկ ամենակարևորը մենք զգում ենք այն մեծ աջակցությունը, որը Փակ TV-ի ունկնդիրները ցուցաբերում են մեր հերոստալիքի կայացման կարևոր գործում։ Եվ իհարկե մենք միշտ ուրախ ենք բոլոր այն անձանցով, ովքեր մեր կողքին են, մեզ հետ են եւ գալիս են մեր տաղավար, իսկ այսօր մեր տաղավար է եկել մի այնպիսի անձնավորություն, ում դուք շատ լավ ճանաչում եք, Մայր Հայաստան 21-րդ դար հասարակական կազմակերպության նախագահ, հանրային հասարակական գործիչ Գայանե Գասպարյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Ուրախ եմ, որ միշտ այսպես գեղեցկադեմ, հարդարված, գեղեցիկ մեր տաղավարում եք։ Փոխադարձաբար։ Դե մենք պիտի խոսենք այն իրավիճակից, որում հայտնվել է մեր ժողովուրդը, մեր պետությունը այս օրերին, եւ իհարկե, չգիտեմ ձեզ ինչպես, բայց ես զարմանում եմ, թե ինչպես ենք մենք ամեն անգամ հետևելով հատկապես մեր իշխանությունների վերջին շրջանի գործունեությանը, երբ ազգային ժողովի ամբիոնից երկրի վարչապետը այնպիսի մտքեր է արտահայտում, որ անգամ իրեն նվիրված ամենահավատարիմ անձինք անգամ զարմանում է, թե ինչ է սա ասում, տեղյակ եք, կարողանում եք հանդուրժել։ Սկսենք նրանից, որ զարմանում են կներեք իր գաղափարակից կամ կողակից ընկերները իր, այսինքն ամբողջ այդ խումբը, քրեպայական խումբը, բայց բժիշկները չեն զարմանում։ Ես լինելով բժիշկ, ես ինքս հասկանում եմ հետևանքը այդ երևույթի, որովհետև իր մոտ բարդացումներ կան ուղեղեր կապված եւ ոչ ոք չի կարող ենթադրել, թե հաջորդը ինչ է լինելու։ Ամբողջ ցավը նրանում է, որ դա բարձրաձայնվում է պետական ամբիոնից, որպես Հայաստանի եւ հայկական հայ ժողովրդի կողմից ցավոք սրտի, այդ դա է վտանգից, թե ինչ process-ներ է կատարվում այդ մարդու հետ, դա բնականաբար դա գնալով պիտի բարթանա ու բարթանա։ Ինձ ավելի շատ զարմացնում է իմ ազգի հանդուրժողականության անսահմանությունը, որ երբ որ ամեն ինչը դառնում է փաստ, բացահայտվում է այդ մարդու ողորմելի կերպարը, այդ մարդու ազգակործան գործունեությունը, երբ որ արդեն չկան կասկածներ ու մենք դեռ լռում ենք, ու մենք դեռ հանդուրժում ենք, այդ պահից սկսած մենք պիտի ամաչենք, ամոթը մեզ է ուղղվում, ոչ թե նրան, էլ չասենք, որ նրան դատ էլ չի հասնում։ Այսօր իհարկե կանխամտածված է դա լինում, որովհետև ես ձեզ ասեմ, ինքը դիրիժորի փայտիկի տակ ինչ որ կարգադրում են, նա պիտի անի, ինքը ճար չունի։ Երբ որ մարդ ծախված է, երբ որ մարդ վերացված է մարդ տիտղոսից, երբ որ մարդ ինքը իր արժանապատվություն, հայրենասիրություն, մարդասիրություն, ազգասիրություն, այդ գաղափարները դառնում են չինական այբուբեն, երբ որ այդ մարդը օտար է բոլոր տիպի արժեքների հանդեպ, երբ որ չկա ոչ մի արժեք, ոչ ազգային, ոչ ընտանեկան անգամ արժեքներից է զրկված այդ անձը, ոչ ընտանեկան արժեք կա, ոչ հայազգային, ոչ պետական, ոչ կրոնական։ Իսկ այն ազգը, որը չունի հայ ազգային արժեքներ եւ կրոնի ու ասո արժեքներ, այսինքն այդ ազգը դատապարտվում է կործանման։ Ահա թե ինչ եք մենք կանգնած կործանման եզրին եւ պետք է շուտափույթ ազգը հասկանա, միասնությամբ միանա եւ որոշի իր ազգային ամենակարևոր հարցը, դա մեր անվտանգության, փրկության եւ զարգացման։ Այդ ամեն ինչի հնարավորությունները կան, մնում է որ գիտակցեն, բայց մենք մասնատված ենք, օրինակ նկատում եք Ամերիկայի հայրը ամեն ինչ կանեն, միայն թե Հայաստանը լինի Ամերիկայի հետ, Եվրոպան որ Եվրոպայի հետ, Ռուսաստանի հայրը որ մենք գնանք Ռուսաստանի, անպայման մենք գտնում ենք մի հզոր պետություն, որպեսզի վասալը լինենք։ Մենք երբ պիտի դադարենք նման մտածելակերպ ունենալուց, ես զարմանում եմ ինչի համար պիտի վասալը լինենք։ Ով է մեզ այդ թույլ տվել, ով է մեզ ստիպել, ինչքան մենք փորձարկություններ ունենք Թուրքիի, Պարսիկի, Թաթարի, Ռուսի, դե բավական է, պետք է ամեն ինչը հաշվի առնել, դու մինչև չկայանաս որպես անձ քո այդ հաշվի չեն նստի ոչ մեկ, պետք է մենք փոխենք մեր մտածելակերպի ուղղությունը։ Դինին Գայանե, դուք այսօր ինչ արժեքների համար եք հիմնականում պայքարում, ինչ արժեքներ են որ կարևորում եք։
Գիտեք, ցավոք սրտի այն արժեքները, որի համար մենք պետք է պայքարենք, այդ արժեքները կամ վերացված են, կամ կլինիկական մահի մեջ են գտնում։ Որն է հայ ազգի արժեքը։ Հայ ազգային մտածելակերպը, հայ ազգային արժեքները եւ Աստծո տված արժեքները, կրոնի։ Բայց ինչ կատարվեց, պարոն Ղուշյան, կրոնը սպանեց հավատքը։ Այո, կրոնը սպանեց հավատքը։ Երբ որ Աբգար թագավորը առաջինը ընդունեց ինքը իր քրիստոնեությունը որպես անձ, չէ, դա առաջի դարն էր։ Մի երկու դար անց 301 թվականին ընդունվեց պետական մակարդակի վրա։ Ինչ եղավ, ինչքան ցավ մենք վերցեցինք մեզ վրա, ինչքան հայ կոտորվեց, ամբողջ աշխարհը դեմ էր։ Մենք համարձակվեցինք, գիտակցելով այդ արժեքները վերցրեցինք, ու այդ արժեքներով ամբողջ աշխարհին մատուցեցինք, չէ՞։ Այո։ Ինչ արեց կրոնը։ Այսօր երիտասարդները ոչ մեկ չի հավատում։ Կրոնին չեն հավատում։ Ես բուժել եմ 670-ից ավել զինվորների, գիտեք ինչ են ասում։ Դոկտոր Գայա, մենք Աստծուն հավատում ենք, ով էլ չէր հավատում պատերազմի ժամանակ հավատաց, բայց ոչ կրոնին։ Ինչի համար։ Կրոնավորներն ամեն ինչ արեցին, որ պոկեն կրոնը, իսկ կրոնը շատ կարևոր է։ Կրոնը դա գաղափարախոսություն է։ Իհարկե, ես պետք է անկեղծ ասեմ, որ այդ գաղափարախոսությունը ոմն սիոնիստներ կասեն կամ չգիտեմ որ ցեղախմբի սերունդներն ասեն դարեդար փոխել են։ Այն աշճան են փոխել, որ ոչ մեկ չի ուզում ընդունի։ Ես դիմել եմ վեհապարին 10 տարի առաջ։ Ասել եմ պետք է փոխվեն այդ կետերը։ Ինչ նշանակում մի երեսը ապտակում են, մյուս երեսը դեմ տուր։ Էս ինչի եք ստորացնում ազգին։ Երկրորդը, ինչ է նշանակում թշնամուդ ներիր ու սիրիր։ Ես ոնց սիրեմ Թուրքին, երբ միլիոններով հայ կոտորեց։ Դուք 1.5 միլիոնից եք ասում, իսկ եթե անդրադառնանք 19 թվականի վերջերից միլիոնավոր հայեր են կործանել, ու ես պետք է ներեմ ու սիրեմ։ Մենք մեր այսօրվա կառավարության քաղաքականությունը դա է հիմա։ Այդ կրոնի գրածն է։ Կամ դու ինչ հանցանք ուզում անես, վերջում որ դեմես ասուն, Աստված քեզ կդեմի։ Ինչ նշանակում հանգիստ կարող ես այլասերվել, հայրենիքդ էլ դավաճանել, մանկապիղծ լինել, մարդասպան լինել, թալանչի լինել, բայց վերջում որ դեմես քեզ կների։ Սա է գաղափարախոսությունը, դա մերը չի, դա փոխված է, բայց մենք 2000 տարի զոմբիացած ամեն անգամ ոչ մի վեհապար չի ուզում դա վերանայու փոխի, դա համար աստիճանաբար հավատը կորավ։ Այսօր չեն հավատում, եկեղեցի չեն գնում, եկեղեցու աշխատողներին, տեր հայրերին կրճատում է գնում, որովհետև մարդ չի գնում, մարդու զորով չես տանի։ Իմիջիալոց ես պետք է ասեմ, որ հայկական քրիստոնեությունը, մեր հայ առաքելական քրիստոնեությունը լիովին տարբերվում է մնացած բոլոր քրիստոնյա ուղղություններով, սկսած կաթոլիկներից, ինչու, որովհետև հայ քրիստոնեությունը չի բռնազբոսիկ ձևով տարածել իր կրոնը, չի պահանջել, չի խոշտանգել, սիրո, գաղափարի հիմքի վրա է մարդկանց բերել քրիստոնեության կենտրոնին։ Իսկ ինչ է արել կաթոլիկը, ես էլ չասեմ, ամենապիղծ բաները, որ կարող էր անաստված մարդն անել, արեց Վատիկանը եւ արել ամբողջ կյանքում։ Սկսած ինկվիզիցիաներից, խաչակրաճարշավանքներից, Իսպանիայի ու այնտեղ Պորտուգալիայի ինչքան մարդ մորթեցին ստիպողական, որպեսզի պիտի մտնեն կրոնական ամբողջ արյան վրա է կառուցվել դա, եւ դա կոչվում է քրիստոնեության կենտրոն։ Սոֆիայի տաճարը դարձրեցին, սրբապղծեցին մզկիթ, Վատիկանը լռեց։ Առաջի քրիստոնյա ազգին կոտորեցին, Վատիկանը լռեց։ Վատիկանը երկու տղամարդկանց ամուսնությունը ընդունեց։ Ինչքան արատավոր բան կար եկավ Վատիկանից։ Ես էլ չեմ ասում ինչ հռոմեական ինչպիսի իմպերիաներ խոշտանգեցին ու վերացրեցին այդ քրիստոնեություն դրոշ սարքած անվան տակ, բայց դա քրիստոնեություն չէր։ Ահա թե ինչի են մարդիկ ասում, որ աշխարհի քաղաքակրթությունը եկել է Հայաստանից, որտեղ քաղաքակիրթ գաղափարախոսությունը սիրով ու բացատրելով տվել ենք մարդկանց։ Դրա համար պետք է Վատիկանը ավարտի իր սատանայական գործունեությունը եւ շատ շուտով դրվելու այդ հարցը, որտեղ է լինելու քրիստոնեության կենտրոնը Հայաստանը, եւ մենք պիտի այսօր բոլորով պահանջենք։ Մեր վեհապարին դա չի անհանգստացնում, որովհետև նրան անհանգստացնում է միայն
նյութական եկամուտները, նյութական օգուտը, սարսափելի է դա պատկերացնել։ Այսօր մեր մեծերը, որ մենք ման էին գալի Արամ Խաչատրյան, չէ, հզոր ղեկավար ունենք Դեմիրճյան, Կարեն Դեմիրճյան, ի դեպս շնորհակալություն ձեզ այդ հաղորդման համար, ես 5 հատ կոմենտարիաներ եմ գրել, շատ շնորհակալություն, դեպ Կարեն Սերոբիչի իմ լավ ընկեր բարեկամն է եղել, եւ ես շատ ավելի լավ բաներ գիտեմ, հետաքրքիր ընկերական զրույցների ժամանակ հնարավոր չի բնութագրել այդ մարդուն մի քանի խոսքով։ Լեգենդար է խոսքը չի 14 տարվա մեջ Հայաստանը 140 տարվա զարգացում ապրեց, որ այս ԺԽԳ 30 տարում վերացնի։ Վիկտոր Համբարձումյան կար, չէ, օրինակ եմ ասում, Օրբելյաններ, մի խոսքով մենք այնքան հանճարեղ հայեր ունեինք, որոնց ուզում էին մեր սերունդները նմանվեին, ձգտում էին դրանց հասնել նմանվել, իրենք էլ դառնային։ Այսօր մեր վեհապարը ամենահզոր մարդն իր համար բիզնեսմենն է, լավ փող է տվել, նկարը մեծ, նկարը բոյան տանեկով կնոջ հետ խփել է պատին որպես սուրբ, հա։ Այսօր ովքեր են սուրբերը, ալիգարխները, տգետ վաշխառու առևտրականները, բանկային սիստեմը կարևոր չի, փողը տան։ Ես ապշած ու սարսափած եմ, երբ որ ես տեսա Մոսկվայում մեր վեհապարի եղբայրը իր նմանների հետ, ես չեմ կարող ասել ծառայող, աստծո ծառայողների, չէ, այդ սևավոր բիզնեսմենների հետ ռեկլամ էին անում բանկային քարտ։ Եթե որևէ մեկին 20 տարի առաջ դա ասեիր, հաստատ կծիծաղեին քո ասածի վրա։ Այսօր դա իրականությունն է, որովհետև փողը շահը։ 13 թվին, երբ որ վեհապարը հանդեպեց Իլիային, իրենց վեհապարի Վրաստանի, ինքը հարցը դնում էր, որ այսօր կարևոր առևտուրն է, էկոնոմիկան, տնտեսությունն է։ Այն խեղճ շոկի մեջ էր պատասխան անգամ չգտավ։ Սա է այսօր եկեղեցին ներկայացնում։ Այնուամենայնիվ Տիգին Գայանը ազգափրկման գործում ձեր կարծիքով ինչ դեր ու նշանակություն ունի եկեղեցին։ Ոնց թե ես ասում եմ եկեղեցու հիմնական նշանակությունը ազգափրկիչ գործունեությունն է։ Ես հարց եմ ուզում տամ ամբողջ աշխարհին, եթե չկա ազգ, ում նա պետք է կրոնը, ով է մտնելու այդ եկեղեցին, ամեն անգամ նոր եկեղեցի է կառուցում, դա չի փրկելու, ամեն մի ալիգարխ եկեղեցի է կառուցում, Միչայելս դա նշանակում է ասում կաշառել, Աստված չի ընդունում կաշառքները, ասեմ հանգստացեք ու բավականա եկեղեցիներ կառուցեք։ Ես հասկանում եմ ինչի են կառուցում։ Մեր վեհապարը անպայման ամեն մի եկեղեցի կառուցելուց ուզում ապացուցի իր Աստծուն նվիրվածությունը, եկեղեցու կարևորությունը, բայց կարևորը դա չի, թե այդ հավաքված գումարի 10%-ը եկեղեցի կառուցմանը կմնա, մնացածը իրան։ Ես ուզում եմ ասել, վեհապար, արդյոք դա եկեղեցուն բնորոշ երևույթ է, ալիգարխի նկարը կախում եք այնտեղ, իսկ ուր են արշին գորգու ժառանգած 30 նկարները, որտեղ են վաճառվում, ինչի այդ նկարները չեն կախում, ալիգարխի նկարներն ավելի կարևոր են, նրանք ձեզ փող են տվել, իսկ նրանք էլ աուկցիոններում վաճառվելուց են գալիս, լավ ձեզ հետ եք այդքանը տանելու, դա չէ որ հիվանդություն է, ես միշտ մտածում եմ, փողամոլ մարդը, երբ որ տրվում է փողին, ինքը այնքան է հիվանդանում, ու ինչ չէր կարողանում գիտակցի, իր ամբողջ կյանքը նվիրված է կուտակելու համար, վերջում ինքը որ մահանում է, այդ գումարը սկսում է հարվածել իր սերունդերին, ոչ մեկ ողջ չի մնալու, այդ գումարն էլ կկործանի։ Ինչևից է ես արդեն ասելու բան էլ չունեմ, այսօր Գարեգին բն պետք է անպայման բողոք բարձրաձայներ, որ դու իրավունք չունես լինելու քրիստոնեության կենտրոն Վատիկան, որ նման սրբապիղծ բան ես անում։ Այսօր նա ամբողջ մի տեսանյութ պետք է ուղարկել Վատիկան եւ ամբողջ աշխարհի բոլոր լրատվականներին, թե ինչպես են քանդում խաչքարերն ու եկեղեցիները ու հարց տար դրա համար ես պարգևատրել։ Ինչքան պիտի սատանայական բացահայտի քո սատանիզմը, որ դու կանգնես խոշտանգող քրիստոնյա ոչնչացնող թուրքերին պարգևատրես քրիստոնեությունը պահպանելու համար։ Այդ ամբողջ նկարահանումները պետք է ոչինչ չարեց, որովհետև իրան դա չի հետաքրքրում։ Այ եթե վաղը մի ալիգարխ ասի ես ուզում եմ ձեր մոտ գամ, ինքը կգնա, փողը կտա, հետո էլ որ ասի կլինի ինձ թաղեք եկեղեցու բակում, ինքը անմեջապես կա, նայած ինչքան ես տալի, փողին մունատ, այդպես բայց այնուամենայնիվ ինչու տարիներ շարունակ մեր ժողովուրդը միշտ սխալ ընտրություն է կատարում։
Դա մեր ժողովրդի մեջ կա, ես չեմ կարող թաքցնել հանճարեղ ազգ լինելով հանդերձ մի տեսակ նախանձագին անհանդուրժողականություն եմ տեսնում, երբ որ հանկարծ մեկը տեսնում է Իրանից խելացի հայրենասեր հզոր մի մարդու, անմիջապես հերքում է, էգոն թույլ չի տալիս, ինքը չի հաշտվում է մտքի հետ, որ ինքը պետք է Իրանից հզորին դիմի, հզորին ընտրի, ինքը կընտրի ցեղախմբերի մնացորդներից, ես չգիտեմ, հրեական, քրդական, թրքական, թաթարականի արդեն կարևոր չի, ազգային պատկանելությունից զուրկ, հայրենիքից զուրկ, տեսակետից զուրկ, մարդկային արժեքից զուրկ, ինչ ասեմ, բիոմասսա, որը որ շան թուլի պես իր տիրոջ հրամանները պիտի կատարի, դու հասկանում եք, ինքը հաստատ գիտի, որ սա կործանելու է, բայց ընտրում է դրան, որ ինքը կարողանա իրեն ավելի բարձր զգա, բայց միևնույնն է, սխալը գալիս է ժողովրդի ընտրությունից, ժողովուրդը չպիտի ընտրի, պիտի ընտրեն 100 ընտրյալ մեծա պատիվ ու մեծ գաղափարախոսություն ունեցող մարդկանց մի խումբ, այդ ազգային ժողով բան սաղ պիտի վերածվի, ամբողջ կառավարման սիստեմը պիտի փոխվի, պետք է լինի պրեզիդենտ, պետք է լինի 100 ընտրյալ ժողովրդին ինչ ծառայություն է սար, ինչ կրթություն, գաղափարախոսություն ստուգված մարդիկ, թե կին թե տղամարդ, եւ առանձին լինի մայրերի գերագույն խորհուրդ, գերագույն մայրերից կազմված եւ առանց մոր ստորագրությունների ոչ մի օրենք չլինի, որտեղ միազնա ղեկավարությունը բոլորին շարքից հանում, դարձնում է խեղկատակ ի վնաս իմ ժողովրդի եւ իմ երկրի ապագային։ Ահա ինչի համար եմ ասում, այդ ամբողջ կառույցները պիտի վերածվի, որտեղ ազգային ժողով ինչ են ասում դրանց, ընդդիմադիրներ, ընդդիմադիրներ։ Չկա տես բան, ողորմելի խաղը շոուն շարունակվում է։ Անդիմադիրներ աննաստանում, դիմադիրներ աննաստանում, թալանով վերցնումուտում, լափում, հիվանդ մարդիկ։ Ոչ մի հիմնակ, ոչ մի նախարարություն, հիմնարկություն, հզոր կառույց ոչ միտեղ չկան արժանապատիվ մարդիկ, մասնագետներ, որոնք կարողանան աշխատեն։ Եթե ցույց կոշկակարը կարող է դառնալ նախարար, կամ ինչ-որ մի կերպ ինստիտուտ ավարտած կամ ինչ-որ դիպլոմ թրծրած մեկը կարող է գա բժշկական ամբողջ մի սիստեմի առողջապահություն ղեկավարի ողորմելի ձևի։ Մեր կրթություն, գիտություն բոլորը միացրեցին եւ դրին մի խեղկատակի, մի կնոջ սերի պատկանելությունն էլ հայտնի չի։ Թյուրախեղված են դրանք, կյանք թյուրախեղված, վրեժ են լուծում, բարող Ղուշյան, իմ ազգից վրեժ են լուծում, միշտ չկայացված որակազուրկ դատապարտված մարդը հիշեք, նա պիտի հետապնդի ու վերացնի ամեն ինչի որակը, բոլոր մասնագիտությունների, անգամ սննդամթերքի արտադրություն որակը, լոլիկի վարույկի, տեսեք, որ անգամ դրա որակը փոխեցին, ամեն ինչի որակը պիտի վերացնեն, չի լինի, այս ազգը ամբողջ աշխարհում համար առաջինն է իր տված տաղանդավոր հանճարեղ որակով զավակների հավաքվելու են ամբողջ աշխարհից այդ զավակները գալու են այդ նոր սիստեմը պիտի դրվի քվեարկվի եւ ժողովրդին ծառայ ոչ թե ժողովուրդը այս ժողովուրդը ինչ գիտի դու ով ես այդքան ընտրություն եղավ որ մեկին հարցրին կենսագրությունը ինչ ես ցակումով արաբ ես հրեա ես թուրք ես էլի թուրքու հրեա ես որ մեկին ասեմ հատուկ չի բերվում դրանք Հատուկ են բերվում դրանք, որ հայը չգա, որտև հայը իր հողի հետ կապված է, հայը իր ազգի հետ կապված է, հայը չի ծախի հողը, հայը չի տա։ Եկել են մի խումբ լնգուլավազ ճպրոտ ցեղախմբի սերունդների մնացորդները, այդ 4 ղեկավարը մեկի վրա քսելով մեկին բոլորը դել տականքներ եք ու դատապարտված։ Լավագույն դեպքում ցմա ժամանակը կապացուցի, դա անպայման է լինելու։ Գայանե, այսպեսի մի հարց եւս, ձեր կարծիքով ինչ կարող ենք անել, ինչ պիտի արվի, որ մեր պետությունը, մեր երկիրը, մեր ժողովրդին այս ծանր վիճակից հանենք։ Ես պետք է մի բան ասեմ անկեղծորեն, այն ամենի մասին, ինչ որ ես ձեզ հետ խոսեցի, այս ամենը մենք զրուցել ենք մեր գաղափարական կենտրոնի ղեկավարի Արմակ Խաչատրյանի հետ, որը, ինչպես ռուսերեն ասում են, պապոլոչկամ, հատ մեզ ներկայացրեց ամբողջ արհավիրքը որտեղից է գալիս եւ ինչ պետք է լինի եւ ինքը շատ ճիշտ էր ասում։
Միայն ու միայն գաղափարը հայ զենքը չունի ոչ մեկ պարոն Ղոշյան ես 100 չէ 1000% համաձայն եմ իր հետ որովհետև գաղափարը պիտի փոխի դա համար այդ գաղափարական կենտրոնը շուտով արդեն կբարձրաձայնի բոլոր գաղափարախոս մարդիկ կհավաքվեն ու այդ արտասահմանից Ամերիկա Ռուսաստան կապ չունի Եվրոպա Հայաստան եւ կհավաքվեն մի կենտրոն Եվ դա կլինի միակ այն հզոր ինստիտուտը, որը հայ գաղափարախոսությունը, հայ արժանիքները, մեր հավատը ու մեր կրոնը կվերականգնի, որովհետև այսպես շարունակել չի լինի։ Այս ազգին ինչքան էլ ճնշեն, կտրեն, փրթեն, վերացնեն, ինքը սերմ է, դա իմ խոսքը չէ, բայց ինչ որ մեկը ճիշտ է ասել, սերմ ինքը նորից ծլելու է, ու մենք ծլելու ենք, ավելին ասեմ, Մենք դառնալու ենք անձեռնմխելի, երբ որ քրիստոնեության կենտրոնը կտեղափոխվի Հայաստան, Հայաստանը արդեն ավտոմատիկ դառնում է անձեռնմխելի երկիր։ Ես դրան պետք է գումարեմ նաև մյուս իրականությունը, ամբողջ արևմտյան Հայաստանը, Նախիջևանը, մինչև Գանձակ առանց պատերազմի են գալու։ Եվ ես ուզում եմ ժողովրդին դիմեմ, սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ որոշ մարդիկ վճարված են ուզեն պիտի անեն, պատվերը ստացել են։ Լսեք մայրերին, ոչ մի պատերազմ էլ չի լինել, թող փորձի հարձակվի, որը հարձակվեց դա կլինի Ադրբեջանի վերջի սկիզբը, ինքն արդեն դատապարտված է, իր ամբողջ գոյությունը, իր ամբողջ վարքագիծը, արարքը, մտածելակերպը, եթե կարելի է դա մտածելակերպ, բարբարոս մտածելակերպը ամբողջը բերեց նրան, որ ինքն էլ իրեն դատապարտեց, միակ լավ բանը որ նա արեց, նա բացեց Հռոմի պապի դեմքը Եվս մեկ անգամ բարձրաձայնելով, որ դա կապ չունի քրիստոնեության ու Աստծո հետ։ Եվ ինչպես նաև մեր կրոնավորները կամ ինչպես ասում են եկեղեցականները, իհարկե դա չեմ ասում 100%-ով կարող են գտնվել որոշ տեր հայրեր, որոնք ազնիվ են, անկեղծ են, բայց դրանց ձեռքը ոչինչ չկա։ Ես ասում եմ նրանց մասին, ովքեր որ այսօր իշխում են մեր եկեղեցիները։ Եկեղեցիներ են կառուցում, ասուն են կաշառում, բիզնեսմեններին են պաշտում, մեծարում, սրբացնում, հա? Դա համար էլ հավատ չկա։ Ասուն հավատում են, կրոնին չէ, բայց եթե չկա կրոն ու չկա ազգային մտածելակերպ, չկա նաև երկիր։ Այ ասեցի գաղափարախոսություն։ Ձեր կարծիքով այսօր ԿՊ-ն գաղափարախոսություն ունի, Փաշինյանի այդ իրական Հայաստան կոչեցյալ ունի գաղափարախոսություն։ Պարոն Ղոշյան, դուք ոնց որ հարստակ իսկ փիղը կարող է բալերին դառնալ։ Նույն բան է։ Ոնց կարող է գաղափարախոսություն ունենա մի մարդ, ու այդքան ազգի կողմից վարկաբեկված, հայհոյված, անիծված, դժոխքին արժանացած լինեն, ամբողջ ազգը չի կարողանում կողմնորոշի, թե ինչ պատիժ տա դրան, ինչ պատիժներ հորինում են, դա դեռ նորից քիչ է ու քիչ է ու քիչ է, գաղափարը ուր, իրենք ուր, մեն մարդը ինքն իրեն խոստովանեց, պարոն Ղոշյան, այդ որ մենք գիտեինք դրանով ոչ մի խոսք, բայց ինքը ասած չէ, մենք 7 տարի առաջի դասարանում ենք, Ահագին իհարկե բարձրացրեց, առաջի դասարանը էլ չկա նրանք, օքեյ, հաշվենք առաջի դասարան, իր ամբողջ ժողովրդական լեզվով ասեմ, թայֆով, ԿՊ-ական չկա, որ հանցագործ չկոչվի, իրանք հանցակիցները, եթե դուք այսօր այդ թյուրախեղված, ազգադավ, թուրքահրեական ծագում ունեցողին ծառայում եք, ուրեմն դուք արդեն հայ չեք։ Իմիջիայլոց ես չմոռանամ էլի նշեմ, որ ես շատ կարևոր տեղից ինֆորմացիա ունեմ, տիբեթյան գիտելիքա դա, որ Երևանի չէ կներեք, Հայաստանի բնակչության 30%-ը հայի հետ կապ չունի։ Դրանք տարբեր ցեղախմբերի ցեղախմբերի սերունդներն են, որոնք դարեր շարունակ վերծված հայկական ազգանուններով գալիս են ու հայկական ազգանուններով հայի անվան տակ արատավորում են Աստծո ազգին, հային։ Դա համար ոմանք մոլորված հայեր կան, որոնք ասում են, մենք ազգ չենք, դավաճան ենք, ստորենք, չհամարձակվեք անգամ մտածել դրա մասին։ Հայը չի կարող այդպեսին լինել։ Նրանք են, ցեղախմբերն են, որ ծովից ծով Հայաստանը Տիգրան Մեծից հետո դավաճանելով, դարպասները բացելով, մատնելով թողեցին մի քարակույտ, դրան էլ չեն հաշտվում, նրանք պետք է դա էլ տան։ Ու խնդրում եմ, չասեք, որ դրանք հայ են։ Եվ դրա համար մենք պահանջելու ենք, որ նոր անձնագրեր կան, բոլորը պետք է անցնեն գենետիկ անալիզ ու գրվի անձնագրի մեջ ազգային պատկանելությունը, որ այլևս ոչ մի սրիկա ու ցեղախմբի մնացորդ չհամարձակվի հայի անվան հետ խաղա։
որովհետև Հայաստանը հզորանալու է, ծաղկել է, ուզեք թե չուզեք, հավատակ թե չհավատակ, շատ չի մնացել, համբերեք, հավաքվում են հզոր հայերը, դուք դեռ շատ բան չգիտեք, բայց կտեսնեք։ Տիկին Գայանե, ես իհարկե շնորհակալ եմ, որ եկաք, մի հարց էլ էի ուզում տալ, Տվեք։ շատ է խոսվում մշակութային դիվանագիտության մասին, մենք աշխարհին ինչու չենք ներկայանում նաև մեր մշակութային դիվանագիտությանը։ Ցավոք սրտի դուք ճիշտ եք, որպեսզի ազգը վերացնեն, սկսում են կրթության եւ մշակույթի կործանումից, որովհետեւ այն ազգը, որ չունի կրթություն եւ մշակույթ, հատկապես մշակույթ, այդ ազգը ազգ չի, նա մնում է ցեղախմբի մակարդակի վրա, ինչպես մեր հարևան Ադրբեջանը։ Այն աստիճան ողորմելի են, որ սկսել են հարևան պետությունների մշակույթ իրենց վերագրեն գրողներին, կոմպոզիտորներին, փիլիսոփաներին, մտածողներին, մեծ գցենք հանճարեղ մարդկանց, Ճարտարապետային կառույցներին, բոլոր արժեքները։ Այսինքն սրբապիղծ ցեղի համար տարբերություն չկա։ Ինքը այսօր նստած Ալիևը պատմություն է հորինում ու տեղյակ էլ չէ թե Եվրոպայում ինչպես են ծիծաղում, արդեն անեկդոտներ են պատմում, դուք չեք պատկերացնի ինչ ողորմելի վիճակի մեջ է իրեն գցում։ Ես միշտ կոմենտարիաների մեջ գրում եմ, պարոն Ալիև, մի աշխատեք ավելի ողորմելի երևա, քան դուք կաք։ Լռեք, լռությունը հիմարների միակ առաքելությունն է, գոնե լռեք։ Իսկ մշակույթի համար մենք արդեն այն ազգն է, որ մշակույթի իբրև մենք պահանջը չունենք, մենք մոռացել ենք մեր մշակույթը, մենք ոչ թե մեր մշակույթը չենք մոռացել, պարոն Ղոշյան։ Այդ մի խումբ մարդկանց ցուցանիշը ազգային չի։ Մենք նույնիսկ համաշխարհային մշակույթն ենք ընդունում։ Տեսեք, այսօր ամբողջ աշխարհը իրար կոտորում են հող, պատերազմ, այն մեկը մեկից պարտկա ուզում, մեկը մեկից հանքերն ուզում։ Իսկ մեր գաղափարական կենտրոնը շուտով ամբողջ Հայաստանը չի աշխարհը կտեսնի։ Արդեն պայմանագրեր ակապում, որ Եվրոպայից, Իսպանիայից խոշոր հզոր նկարիչների նկարները գան Հայաստան ցուցադրվելու։ Հա, մենք մշակույթով ենք ապրում, որովհետև չկա հայ առանց մշակույթի։ Հայ դա նշանակում է մշակույթ։ Առաջի մշակույթը, առաջի ճարտարապետները, մենք ճարտարապետներ ենք ունեցել, որոնք ամբողջ աշխարհի նվիրել են իրենց հանճարեղ գիտելիքները, ճարտարապետություն, արվեստ, մշակույթ, ամեն ինչ։ Ու մենք դառը դատեցինք, դատարկ նստեցինք։ Այսօր մեր հանճարեղ տղաները, որոնք զենք են արտադրում, գիտության մեջ գյուտեր են հայտնաբերում, կառավարությունը ոչինչ չի անում։ Արտասահմանից գալիս տանում են այդ երեխաներին։ Ինչի՞ մասն եք խոսում։ Առանց մշակույթ չկա պետություն։ Եղարտիկին Գայանե, շնորհակալ եմ այսօրվա համար, մենք բարեկամությունը ձեզ հետ շարունակելու ենք, ասեմ, որ Փակ TV-ն միշտ հաճույքով է ձեզ հյուրընկալում, դուք էլ իմացեք, որ կա մի հարթանք, որտեղ ձեզ սպասում են, որտեղ դու մեծ թվով նաև հետևորդներ ունեք, եւ արդի դեպքում խնդրում եմ երբեք չմերժել մեր հրավերքը։ Չէ, ես ձեզ չեմ կարող մերժել, որտեղ ինձ էլ անձամբ ինձ շատ հաճելի է ձեզ հետ զրուցել է, ես պետք է անկեղծ ասեմ, դուք պատկերացնում եք, ԿՊ-ական է, ում ուզում եք ասեք, որևէ մեկի հետ ընդամենը 1 րոպե կարողանաք զեկուցել։ Չէ, բացառված է դա։ Այսինքն զեկուցելու, այսինքն զրուցել կներեք, զրուցել հնարավոր չի, որովհետև դա նույնն է, ոնց որ ես չեմ կարող ասել պատի հետ կամ փայտի հետ։ Բայց ձեզ հետ հաճույքով եմ զրուցում եւ մեծ սիրով նորից կընդունեմ ձեր հրավերքները։ Եվ շնորհակալ եմ, սիրելի բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք Մայր Հայաստան 21-րդ դար հասարակական կազմակերպության նախագահ Գայանե Գասպարյանին, ով խոստացավ, որ առաջիկայում նույնպես հյուրընկալվի մեր տաղավարում։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։